Այսօր թատրոնի միջազգային օրն է, հայկական ժամանակը Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում է։ Ներկայիս տնօրեն Կարոշ Աբազյանն ասում է, նմանություն կա թատրոնի հիմնադրման ժամանակահատվածի եւ ներկայի միջեւ։ Թատրոնը հիմնադրվել է 1941 թվականի դեկտեմբերին։ Դա այն ժամանակաշրջանն էր, որ անթուփ արդեն գերմանական զորքերը Մոսկվայի շեմին էին եւ խորթային միությունը այդ ծաններ վիճակում 40-ը ստեղծեց կոմեդիայի թատրոն եւ եթե ես ուշադրություն եմ դարձում այն խաղացանկը այն տարիներին որ եղել են շատ լուրջ խաղացանկա ձևավորվել դա լուրջ քաղաքականություն է եղել ժողովրդին ստրեսից հանելու համար։ Ես նմանություն տեսնում եմ այն տարիների ու մեր օրերի միջև։ Պետք է այս ժողովրդին ստրեսից հանենք։ Մեր ժանրը հենց դրա համար է։ Հայ թատերական մշակույթի պատմություն կերտող կառույցներից մեկը հիմնադրվել է 1941 թվականին։ Շահբազյանը սիրելի ներկայացումներից առանձնացնում է առավել հոգեհրազատը, իսկ առաջին ներկայացումը այլ տեղ ունի թատրոնի պատմության կերտման ճանապարհին։ Առաջին ներկայացումը եղել է 42 թվականի հունիսին, թագավորը զվարճանում է։ 42 տեսեք էլի 42 թվականի ամռանը պատերազմի թեժորերին եւ թագավորը զվարճանում է։ Կուզեի առանձնացնել հենց 2002 թվականին իմ տնորեն նշանակվելուց մի քանի ամիս հետո առաջնախաղը, որը ունեցա ենք մեր թատրոնում, դա Արտեմի Այվազյանի «Ատամնաբույժն Արևելյան» ներկայացան, որը մոտ 3-4 տարի է խաղացանկում չի, որովհետև դերասանների փոփոխություն եւ այլն, բայց հուսով եմ կվերականգնվի։ Այս բեմահարթակում խաղացել են ժողովրդի սիրելի դերասաններ Կարպ Խաչվանքյանը, Սվետլանա Գրիգորյանը, Մելինե Համամջյանը, Մայիս Խարագոզյանը, Ստեփան Հարությունյանը եւ շատ ու շատ այլ անվանիներ։ Երկարամյա տնօրեն Կարոշ Աղբազյանն ասում է, հիմա այլ ամեն ինչ անում են գեղեցիկ եւ ժամանակին համահունչ ներկայացումներ բեմադրելու համար։ Իսկ այդ գործում մեծ ներդրում ունեն կուլիսներում աշխատողները, ովքեր բոլորն էլ թատրոնի երկարամյա աշխատակիցներ են։ Դերձակ Ռուբենը հիշում է, հագուստները կարել նույնիսկ Կարպ Խաչվանքյանի եւ Սվետլանա Գրիգորյանի Ռոզի համար։ 94 թվականից աշխատում եմ Պարոնյան թատրոնում։ Կարպ Խաչանկյանի հետ եմ աշխատել, Մելինե Համամշյանի հետ եմ աշխատել, Մայիս Ղարագոզյանի հետ եմ աշխատել, Ստեփան Հարությունյանի հետ եմ աշխատել, Սվետլանայի հետ եմ աշխատել, Գրիգորյան, ինչ որ կարել ենք, իրանք շատ հավանել են, հակել են, իրանք մեզանից են գոհ մնացել, մենք իրանցից։ Որովհետև այնքան լավ մարդիկ էին, որ դեքին Սվետլանան, որ գալիս է ստեղ, որ սուրճ էինք ուզում խմենք, ասում էր լիքը լից բաժակը, ասում էր բաժակը լիքը լից, որ սատանաներ չմտնեն իմ սուրճի բաժակի մեջ։ Իսկ Կարպ Խաչվանքյանը, որ գալիս էր, որ մի հարցնում էր, ասում էր Ռոբերտ ջան, որ ասենք նստում էինք հաց ուտելու կամ մի բան ասենք ընկերական, հա դուրը ծածկում է, ասում էր դուրը քես ծածկում, ասում էր տղա ջան, որ մենք ստեղ ենք, ասում է դուրը մի ծածկի։ Ներկայացման անբաժան մասը լուսաձայնային էֆեկտներն ապահովում է բեմի լուսավորողը։ 20-ամյա աշխատակից Գուրգեն Թադևոսյանը ցույց տվեց, թե ինչպես է լուսավորվում բեմահարթակը, ապա ժպիտով հիշեց իր և Սվետլանա Գրիգորյանի զրույցներից մեկը։ Այս ընդհանուր լույսերն են բեմի։ Սրանք բոլորն էլ ծրագրեր են, ամեն մեկը մի ծրագիր է, ամեն մի այս բանը, ոչ ոչ չգիտեմ, մի լույսի հետ է կապված, մի խոսքով։ Սվետլանա Գրիգորյանի էլ որ Գալանովենցի, ես որ եկել եմ, մենակ իրանք են եղել։ Ինչ հետաքրքիր դեպք կհիշեք իրենց հետ կապված։ Դե Գալանովենցը շատ հանգիստ կին էր, այսինքն եթե մարդ չճանաչեր իրան, չէր իմանա, որ ինքը Գալանովենցն է կամ Երվանդ Խաչատուրիչի կինն է։ Իսկ Սվետլանա Գրիգորյանի հետ մի անգամ դեպք եղավ, ծուխ պետք է տայինք, սիրում էր սրիկա բառել, ասում սրիկա քիչ կտաս ծուխը, բայց Խաչատուրիչին չասես,
Ես ասում եմ, որ իմ հետ կապված չէ, երաժշտական ղեկավարն է ուզել։ Չէ, դու քիչ կտաս, բայց չասես, որ ես եմ ասել։ Իսկ վերջում շնորհավորանք թատրոնի մարդկանց։ Ցանկանում եմ բոլորիս շնորհավորել թատրոնի միջազգային օրվա առիթով։ Առաջնահերթ թատերի աշխարհի ժողովրդին, ես ժողովուրդ բառն եմ ուզում օգտագործել, որովհետև թատրոնը ներկայացումը ստեղծվում է համատեղ ուժերով։ Սկսած հանդիսատեսը բեմում տեսնում է միայն դերասաններին, բայց թատրոնը ստեղծվում է նկարչով, ռեժիսորով, կոմպոզիտորով, բեմի բանվորներով, բեմադրական մասի վարիչով, հանդերձապահով, լուսային, ձայնային օպերատորներով, դերձակներով, ատաղծագործներով և բազմաթիվ, դա ուղղակի, չգիտեմ, արդեն պատկերացնում եք, ես բոլորիս թատրոնի հերթապահից, մաքրուհուց սկսած մինչև ժողովրդական արտիստներ, ուզում եմ մաղթել քաջ առողջություն, թող վերջին այս մեկ տարվա այս համաշխարային համավարակը, ինչու չէ նաև մեր Արցախի հետ պատերազմական այս իրավիճակը, թող մեր համար, մեր ժողովրդի համար, մեր թատերարվեստի ժողովրդի համար թող լինի վերջինը, թող մեր թատրոնը կոնկրետ ինչպես կոչված է երաժշտական կոմեդիայի պետական թատրոն, իր կոչումին հավատարիմ, թող իր հանդիսատեսին միշտ ուրախություն, ժպիտ, ծիծաղ առաջացնի և բոլորիս շնորհավորում եմ։ Աննա Ավետիսյան, Սևա Գրիգորյան, Հայկական ժամանակ։